Երևանի ավականու ընտրությունները պետք չի դիտարկել որպես շարքային թիմ ընտրություններ։ Երևան քաղաքը Հայաստանի Հանրապետության 50%-ն է գրեթե։ Եվ Երևան քաղաքի բնակչության մեծ մասը ունի վստահաբար ընդդիմադիր հայացքներ և հստակ գնահատում է այս իշխանությունների կործանարար լինելը։ Ես վստահ եմ, որ հիմնական ընդդիմադիր ուժերը պետք է հանդես գան միասնական թեկնածուով, լինեն կոնսոլիդացված, և այդ դեպքում իշխանությունը զրո շանս կունենա հաղթելու Երևան քաղաքում։ Բայց եթե չեղավ այդ կոնսոլիդացիան, մենք այդ օրը կարող ենք շնորհավորել ԿՊ-ի թեկնածուին, կլինի Տիգրան Ավենյանը, թե իրենց բնորոշմամբ ինչ-որ մի Նիկոլի ուսապարկ, հաղթելու է այդ անձը։ Եթե ընդդիմությունը ունի այդ գիտակցում, այդ դեպքում ինչն է խանգարում, որ օրինակ 4-5 խոշոր կուսակցություններ կարողանան այդ կոնսոլիդացիան կատարել։ Երևանի ավականո ընտրություններին դեռևս ժամանակ կա, պետք է լինեն քաղաքական կոնսուլտացիաներ, ես կարծում եմ, և որոշում կհասվի մասնակցության ձևաչափի մասին։ Իմ անձնական կարծիքը նաև, որ պետք է անպայման լինի միասնական թեկնածու, միասնական հարթակ, և ով դուրս եղավ այդ հարթակից, որևէ շանս չի ունենալու։ Վերմակը ամեն մի ուժի վրա քաշելու խնդիր ունի, դա է պատճառը, որ Ես չի ստացվում այդ համախմբումը։ իմ մասով կարող եմ ասել, հայրենիք կուսակցությունը և անձամբ ես որևէ վերմակը մեր կողք քաշելու ամբիցիա չունենք և պատրաստ ենք լայն համախմբվան։ Եթե չլինի այդ լայն համախմբումը, այսինքն դուք առանձին միայն հայրենիք կուսակցությունով չեք առաջադրվի ավական ընտրություններին։ Քաղաքականության մեջ ինձ ասել են երբեք հստակ չասել, որ սենց կանեմ կամ նենց կանեմ, ես կարծում եմ արդյունավետ մասնակցության համար պետք է լինի համախմբում։